2026-ի առաջին վլոգը։ Տաքսիով եմ գնում գեղեցկության սրահ, որովհետև ամուսնուս խնդրել եմ մեքենա լիցքավորի։ Եկեք հիշենք ինձ մինչև դիմահարդարումն ու վարսահարդարումը, որ հետո համեմատենք։ Այսօր երկու կարևոր նկարահանում ունեմ ու հենց այդ պատճառով եկել եմ, որպեսզի ինձ սիրունացնեն։ Մի քանի կադր ընթացքից ու խնդրում եմ ուշադրությունը իմ մազերին։ Ինձ թվում է կարելի էր հենց այսպես էլ թողնել, բայց մենք որոշեցինք արձակենք ու ստացանք հետևյալ արդյունքը։ Սիրունիկ էլի։ Ինչի՞կ։ Սիրունիկ։ Սիրունիկ։ Այո։ Հաջողություն։ Որ գնաս ֆոտոշուտ երկու ժամից։ Ժողովուրդ, կասեք թող զանգի։ Ինձ միանում է իմ ընկերուհի Անուշիկը, որ օգնի գովազդային հոլովակի նկարահանման հարցում։ Շուտով այն կտեսնեք իմ էջում։ Շատ համես է։ Հետո շտապում եմ ծննդյան ֆոտոշութի։ Հիշում եմ, որ ամբողջ օրը ոչինչ չեմ կերել ու խցաման մեջ ուտում եմ խաչապուրի։ Հասնում եմ ֆոտոստուդիա, բայց հո էս լուքով չեմ նկարվելու։ Այ էս ուրիշ բան։ Մինչ դուք մեկնաբանություններում կգնահատեք իմ տեսքը, մենք սկսենք ֆոտոշութը։ Ի դեպ, ֆոտոգրաֆի հետ մոռացա առանձին վիդեո նկարեմ, բայց ինձ թվում է անգամ էս կադրերից կկռահեք, թե ով էր ինձ նկարում։ Ֆոտոշութը ավարտեցինք, իսկ նկարները կտեղադրեմ ծնունդիս գիշերը 12-ին։ Не говори, что мы опоздали. Նորից հանդիպում ենք ընկերուհուս հետ, որովհետև ցերեկը նկարահանումների ընթացքում չհասցրեցինք։ Բլբլում ենք, կարոտներս առնում ենք իրարից, հիշում ենք մեր մանկությունը ու փոքր-ինչ ջրիկանում։ Ռոմանտիկ զույգ ենք դրել։ Պաչիկներ ենք ձեզ ուղարկում ու գնում տներով։ Չմոռանաք ինձ հետևել, եթե մինչև հիմա չեք հետևում, ու դնել սրտիկներ, մերսի։